խնդիրներ կան գյուղում, օրինակ։ Գյուղում դե մեր տանը լոխ հիվանդ եք։ Հա, օպերացիայից եկալ եմ, հեսա մի տարի է, հա, բուժվում եմ, ամուսինս էնա ցթվածին միացրած տանը, գոմումն էլ կողմն ա հիվանդ, էդ էլ Խանածախից բժիշկ բերեք, բան ըրավ։ Ձեր գյուղի հոգսաշատ կյանքը, այսպես ասած։ Հա, հիմա էլ ոչխարին է քի որ ճոկեք, որ չխարմի ուրիշի հետ։ Իսկ թոշակ բան ստանում եք։ Թոշակ ստանում եք, հա, 42,000 թոշակ եմ ստանում։ Հա, Կարողանում եք ծերը ծերին հասցնել։ Դե հասցնում եք, հի։ Ասում ես թողում ինգեց թելեկը։ Ձեր կյանքն է լուսաբանել։ Դե կյանքը Ինչ դժգոհություն ունեք։ Բանը չէ, շատ լավ է գյուղը, բան մինակ որ աջակցեն գյուղաց լավ նայեն, դպրոցը տեղափոխեն վեճ, որ ասման տեղափոխեք։ Սա բա իմ թոռնիկնիս, իմ աղջիկս ինձ հետ է ապրում։ Տեղ խոտ գյուղացի է տղան։ Տղան հիմա ինձ հետ մնում է, պոստի է, Խնածախի պոստումն է։ Բա որ քինեցին մոք մինակ եք մնալու։ Հա։ Ինչ ասեմ։ Այսինքն դպրոցականներն էլ խնդիր ունեն, եթե դպրոցը փակեն։ Կոնն, բա շտեղ պիտի քան վարձո մնան, որ հա, ապրեն։ Բայց դե հենց գյուղը բան չան էլի, ավելի կշատանան, շատ է արդեն իրաց երեխաների դերդա քեչում են քինին, որ խոխերքը քաղաքը դպրոց քինեն։ Տատ, իսկ գյուղում անվտանգ է, դուք այդ խաղաղությունը անվտանգ։ Դե թորքերին էլ է, դեմ դիմաց են պոստերում, բայց որ արդեն ստորագրալ են, ինչ է նրան, արխային եք, լավ եք։ Հա, մինակ այդ դպրոցը որ չտանան, գյուղացի անտեղի թե մի քանի տուն քեչալ են, քեր չեն, էլի են ուզում քինեն։ Հա, այդ է պրոբլեմը էլի, որ հա, դպրոց ստեղներ։ Քինեք մրտոն, կոֆե։ Ձեր անունը ասեք, որ Ելենա, Միքայելյան Ելենա։